شون تلاتین در این حاقه Tara por rica mora Come gazzano Hai se smishna rachengen Գիշերվա ընթացքում առաջնագծում իրադրությունը եղել է հարաբերական կայուն լարված, առանձին հատվածներում շարունակվել են հրետանային մենամարտերը։ Առավոտյան պաշտպանության բանակահայտնեց, ներկայումս տեղային նշանակության մարտեր են ընթանում ճակատային գծի բոլոր ուղություններում։ Բացի օջախային մարտերից, հակառակորդը կենտրոնական ուղությամբ իրականացրել է նաև դիվերսիոն ներթափանցման փորձեր, որոնք պաշտպանության բանակի ստորաբաժանումների կողմից հաջողությամբ կանխվել են։ Ավելի ուշ պաշտպանության նախարարության ներկայությամբ Կացուցիչ Արծրուն Հովանեսյանը գրեց, համար մարտերը շարունակվում են տարբեր ուղություններով։ Հիմնականում օջախային մարտեր են, չեզոքացվում են թշնամու զորքերի տարբեր խմբերը։ Խաղաղ բնակավայրերում գիշերը համեմատաբար հանգիստ է եղել առավոտյան թշնամին հրետանի է կիրառել Մարտունու և Հարակից գյուղերի ուղությամբ, տուժածների և վնասների մասով տեղեկություններ առայժմ չկան։ Հայաստանի քաղաքացի Ազնիվ Բաղդասարյանը հոկտեմբերի 7-ին գերեվարվել է ադրբեջանցիների կողմից, այս մասին հայտնել են ազգային անվտանգության ծառայությունից։ Հոկտեմբերի 7-ին ադրբեջանական լրատվամիջոցներում մի տեսանյութ էր հայտնվել, որտեղ իբր Ադրբեջանի շատ բարի զինվորականները հեշտ ու հանգիստ ընդունում են Արցախի գյուղերից մեկում մնացած Ազնիվ Բաղդասարյանին։ Ադրբեջանցիների ներկայացրած և ակնհայտորեն կեղծ տեսանյութը մեծ աղմուկ էր բարձրացրել սոցցանցերում, քանի որ կինն էլ ադրբեջանցիներին ասում էր. «Բարի գալուս ձեր տուն»։ Դրանից հետո լուրեր շրջանառվեցին, թե Ազնիվ Բաղդասարյանը հայ չէ և իբր նույն կինը 2019-ին էլ ադրբեջանական լրահոսում հայտնվել։ Հոկտեմբերի 7-ին գերեվարվելուց հետո ադրբեջանական կայքին տված հարցազրույցի ընթացքում վախի ազդեցության տակ կինը ասել է, որ 3 օր գտնվել է անգիտակից վիճակում։ Դրանից հետո իբր թե կնոջը հայտնաբերել են ադրբեջանցի զինվորները և իբրև փրկել նրա կյանքը, նշված է ԱԱՀ հաղորդագրության մեջ։ Կարմիր Խաչի հայաստանյան գրասենյակից հայտում են, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ներկայացուցիչները Ադրբեջանում այցելել են այնտեղ հայտնված Ազնիվ Բաղդասարյանին։ Գրասենյակի ներկայացուցիչները ծանոթացել են նրա պահման պայմաններին, նրա հանդեպ վերաբերմունքին և ընտանիքի անդամների հետ կապ հաստատելու հնարավորություն են տվել։ Ադրբեջանական կողմը 3 տեսանյութ էր հրապարակել, թե իրենք գտնվում են Խուդաֆերինի ջրամբարի մոտ, հանրությանն ու երկրի ռազմաքաղաքական ղեկավարությանը ուղեր ցղելուց հետո հակառակորդի զինյալները ոչնչացվել են։ Զինուժ մեդիայի հրապարակած տեսանյութում բացահայտվում է նաև հակառակորդի կեղծիքը։ Օրինակ, հակառակորդի տեսանյութերում գերակշռում են ֆոտոշոփերը, այսպիսի մի տեսանյութ է հրապարակվել, թե նրանց զինվորները գտնվում են Արցախի ինչ-որ բնակավայրում, որտեղ տեղակայված է նրանց դրոշը, բայց չգիտեն ինչու Քամուց դրոշը ծածանվում է, ծառերի տերևները անշարժ են։ Ադրբեջանական կողմի հայտարարությունը, թե Հայաստանը Գաբալայի և Քյուրդամիրի ուղղությամբ բալիստիկ հրթիռներ է արձակել, կատարյալ անհեթեթություն և ցինիկ սուտ է։ Այս մասին Facebook-ի իրեջում գրել է ՊՆ խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ հրթիռ չի արձակվել Ադրբեջանի ուղղությամբ, ավելել է նա։ Ղարաբաղյան հակամարտության գոտուց 71 հրթիռ է ընկել Իրանի Խոդաֆարին քաղաքի տարածքում, այս մասին հայտարարել է Արևելյան Ադրբեջան նահանգի անվտանգության և քաղաքականության հարցերով նահանգապետի տեղակալ Ալիյար Ռաստգուն։ Հրթիռները ընկել են մի քանի գյուղերի վրա, սակայն բարեբախտաբար մեծ վնաս չեն հասցրել, ասել է նա։ Նա նաև նշել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերին զգուշացրել են նման գործողությունների անթույլատրելիության մասին, բացի այդ իշխանությունները միջոցներ են ձեռնարկել հետագայում նման միջադեպերը կանխելու համար։ Ռուսաստանի Պետդումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը հնարավոր է համարել Լեռնային Ղարաբաղի տարածքում Ռուսաստանի դեսանտային օպերացիայի հնարավորությունը, չնայած նշել է, որ վստահ չէ, թե ինչպես Մոսկվան պետք է վարվի այս հակամարտությունում։ Ընդ որում, պատգամավորը օգնության մի քանի տարբերակ է ենթադրել։ Հայաստանի ռազմական ներուժի դեմոնստրատիվ ուժեղացման տեսքով, ՀԱՊԿ-ին դիմելու տեսքով, դեսանտային օպերացիայի միջոցով հայկական, ոչ թե Լեռնային Ղարաբաղի, այլ հայկական տարածքը պաշտպանելու համար միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտության պատճառով։
օթային շրջափակման բացման միջոցով։ Մենք Վրաստանին պետք է հստակ բացատրենք, որ անհրաժեշտության դեպքում այն պետք է հանգիստ ընդունի, որ անհրաժեշտ ուժերն ու միջոցները իր օթային տարածքով պետք է ուղարկվեն Հայաստան, ասել է Զատուլինը։ Այս որոշումը նրա խոսքով հարկադրված է, քանի որ խոսքը գրոհայինների Կովկասով 1 տարածման մասին է, ինչից կտուժեն և Ռուսաստանը, և Վրաստանը, և մնացած բոլորը։ Սպառնալիք է առաջանում հայ բնակչության մեծ զանգվածի համար, որը պատմականորեն հիշում է ցեղասպանությունը այդ տարածքում։ Մենք պետք է քայլեր ձեռնարկենք, նշել է Զատուլինը, ըստ որի Ադրբեջանն ու Թուրքիան խախտել են խաղաղությունը տարածաշրջանում ռազմական ռևանշի հասնելու համար։ Ուստի նրանց պետք է հիշեցնել, թե որ պետությունն է առաջատար երկիր հանդիսանում հետխորհրդային տարածքում, ասել է նա։ Պատգամավորը համաձայն է նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն կարծիքի հետ, որ Ադրբեջանի գործողությունների պատճառով հակամարտությունը դեռ չունի դիվանագիտական լուծում։ Ինչպես արձանագրել է պատգամավորը, բանակցային գործընթացը փաստացի չի շարժվում, չնայած Ռուսաստանի բոլոր ջանքերին։ Ադրբեջանական կողմը շարունակում է խաղալ հասարակության առջև, կողմ է հանդես գալիս բանակցություններին, սակայն միևնույն ժամանակ շարունակում է հարձակումը և կուլիսներում անընդունելի պահանջներ առաջադրում, ասել է Զատուլինը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը առաջնագծից տեսաուղերձ է հղել։ Մեր տղաների հետ հանդիպումից հետո որոշել եմ Խրամատից հատուկ տեսաուղերձով դիմել մեր ժողովրդին, Facebook-յան իր էջում գրել է Արցախի նախագահը։ Սա հայրենական պատերազմ է, եւ նաեւ ուզում եմ վերջում նորից կրկնել, պետք է հավատա, ես հավատում եմ, մենք հաղթելու ենք։ Արցախի պաշտպանության բանակը տեսանյութ է հրապարակել, որտեղ երևում է, թե ինչպես են հայկական զինված ուժերը ոչնչացնում թշնամու ռազմական ենթակառուցվածքները։